Ողջ հյուրին սիրելի ընկերներ, ես Քնարի Խաչատրյանն եմ և ուզում եմ ձեզ ասել Բարի գալու Ստվաբերլիկ online business նախագիծ։ Այս նախագծի շնորհիվ դուք կարող եք ունենալ լավ ապրանք ձեր համար, ձեր ընտանիքի համար, մասնակցել շատ ակցիաների, ստանալ շատ նվերներ մեր հիասքանչ ընկերության կողմից։ Իհարկե նաև դուք կարող եք սկսել ձեր բիզնեսը հրավիրելով ձեր ընկերներին, ձեր ծանոթներին մեր թիմ։ Ձեր ընկերները նույնպես կստանան զեղչեր, նույնպես կստանան նվերներ, նրանք կունենան ապրանք միանգամից արտադրողից, իսկ դուք կստեղծեք ձեր եկամուտները։ Իսկ եթե ձեր ընկերները հրավիրեն իրենց ընկերներից, ձեր եկամուտը կաճի երկրաչափական սկզբունքով, որովհետև ձեր ընկերների շնորհիվ ձեր թիմ կգան ավելի ու ավելի շատ մարդիկ։ Հիմա խնդրում եմ բոլորին, միշտ ապեք վազել և հրավիրել ձեր ընկերներին մեր թիմ։ Դա պետք է անել խելացի, հավասարակշռված, դրա համար դուք պետք է ունենաք բիզնես պրեզենտացիա։ Քանի դեռ դուք չունեք բիզնես պրեզենտացիա, դեռ չգիտեք ինչպես հրավիրել ձեր ընկերներին, ապա անպայման դիմեք ձեր նաստավնիկների օգնությանը։ Դուք ունեք նաստավնիկներ մեր բիզնես նախագծում, ովքեր ձեզ կօգնեն զարգացնել ձեր բիզնեսը և առաջ գնալ։ Այնպես որ ծանոթացեք նրանց հետ, գրեք մեզ անձնական նամակ, շփվեք, զանգեք և ձեր ծանոթներին մենք կհրավիրենք երազանգերի միջոցով։ Այսինքն մենք կազմակերպում ենք կոնֆերենս զանգեր, ձեր ընկերներին հրավիրում ենք մենք։ Այդ ընթացքում դուք սովորում եք, կազմում եք ձեր բիզնես պրեզենտացիան և սկսում եք արդեն հրավիրել դուք էլ ձեր ընկերների, ընկերներին, լինելով ավելի պրոֆեսիոնալ, արդեն իմանալով բիզնես պրեզենտացիայի մանրամասները։ Այնպես որ դիմեք ձեր նաստավնիկների օգնությանը, օգտվեք մեր շքեղ ապրանքատեսականուց, որովհետև ձեր ընկերներին դուք չունեք ոչ մի բան պատմելու, եթե դուք չեք օգտվում մեր տեսականուց։ Դուք սկսել եք ձեր բիզնես, պատկերացրեք հացի խանութ եք բացում, իսկ դուք գնալու եք և ձեր հարևանի խանութից եք գնելու ձեր հացը։ Ոչ, դուք կգնեք ձեր խանութից և բոլորին ցույց կտաք, որ ձեր հացը ամենալավն է։ Այստեղ նույնպես դուք ունեք տան խնամքի հրաշալի միջոցներ, ոգեապես մաքուր, ոտքից գլուխ խնամք, հագուստ, կոսմետիկա, օծանելիք, կոշիկ, շոր, ամեն ինչ կա, աղջիկներ ջան, ավելի բարձր որակով, քան խանութներում է, ավելի լավ գներով, քան խանութներում է։ Ուսումնասիրեք մեր տեսականին, դարձեք ձեր բիզնեսի տերը, օգտվեք ինքները ձեր ֆիրմայի պրոդուկտից, որպեսզի դու կարողանաք առաջ գնաք մեր նախագծում։ Մաղթում եմ ձեզ նորանոր ստատուսներ և առաջընթաց մեր բիզնեսում։ Իսկ եթե ձեզ մեր բիզնեսը հետաքրքիր չի, ուղղակի օգտվեք ձեր համար որպես հաճախորդ։ Վստահ եմ, որ ձեզ դուր կգա մեր ապրանքատեսականին։